Apple ընկերությունը թույլատրելու է իր առցանց խանութում վերադարձնել Parallel հաղորդագրությունների փոխանակման ծրագիրը, որն օգտագործվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփի աջակիցների կողմից, հայտնում է BBC լրատվականը։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել է լրատվամիջոցը, Apple-ը հայտարարել է, որ Parallel օգտատերերի հաղորդագրությունները կապված Ամերիկայի Միացյալ Նահանգների Կապիտոլիումի անկարգությունների հետ պարունակում են բռնության կոչեր, ինչը խախտում է ընկերության կանոնները և հեռացրել էր այն իր առցանց խանութից։ Ավելի ուշ հավելվածի արգելափակման մասին հայտարարել է նաև Amazon ընկերությունը։ Google Play-ից Pearl-ը նույնպես հեռացվել էր։ Այժմ ընկերությունը թույլատրել է հավելվածը վերադարձնել App Store, սակայն հայտնի չէ, թե այն երբ հասանելի կլինի առցանց խանութում։ Apple ընկերության կառավարման գործերի տնօրեն Թիմոթի Փաուդրլին ասել է, որ հավելվածն առցանց խանութից հեռացվել էր, քանի որ այնտեղ փառաբանում են նացիզմը, սակայն հավելվածն այս ընթացքում համապատասխանեցվել է կանոններին։ Android 12 օպերացիոն համակարգը շուտով կկարողանա ցանկացած հավելվածի տեքստի բովանդակությունը թարգմանել այն լեզվով, որով աշխատում է հեռախոսը, հայտնում է XDA պորտալը։ Նշվում է, որ նոր գործառույթն օգտատիրոջ սարքում տեղադրված ծրագրերը ավտոմատ կերպով թարգմանելու հնարավորություն կընձեռի։ Համակարգը կհարմարեցնի ծրագրաշարի տեքստային մասը համակարգի կողմից ընտրված լեզվին։ Գործառույթը կիրականացնի Google Translate ծրագրի հիման վրա, և դրա գործարկման համար անհրաժեշտ կլինի համացանցին հասանելիություն։ Կանաչ ռոբոտի նոր տարբերակը կներկայացվի 2021 թվականի մայիսի 1-ին կայանալիք Google-ի համաժողովի ընթացքում։ Android 12-ի նոր տարբերակն օգտատերերին հասանելի կդառնա Աշնանը, նոր սերնդի Pixel smartphone-ների հետ միասին։ Google Earth հավելվածում խոշոր թարմացում է կատարվել, որի շնորհիվ այսուհետ կարելի է տեսնել վերջին 37 տարվա ընթացքում երկիր մոլորակի վրա տեղի ունեցած փոփոխությունները, գրում է CNBC-ին։ Google Earth հավելվածը օգտատերերն այսուհետ հնարավորություն ունեն համեմատել, թե ինչ տեսք ունի կապույտ մոլորակի ցանկացած կետ 1984 թվականից մինչև այժմ։ Նշվում է, որ ծառայության մեջ արդեն իսկ ներբեռնված է ավելի քան 24 միլիոն արբանյակային լուսանկար, որոնք արվել են 37 տարվա ընթացքում։ Բացի այդ ծառայությունից օգտվելիս օգտատերերը կարող են ականատես լինել գլոբալ տաքացումների և նրան, թե ինչպես է քաղաքների աճն ազդել որոշակի տարածաշրջանի վրա։ Նոր ծառայությունն արդեն հասանելի է։ Համակարգերի ավտոմատացմամբ զբաղվող Format ընկերությունը ստեղծել է հետաքրքիր կայք, որտեղ օգտատերերը կարող են հեռակակարգով կառավարել իրական Spot ռոբոտին։ Քանի որ կառավարվող ռոբոտն իրական է, այդ պատճառով միաժամանակ այն կարող է կառավարել մի օգտատեր։ Կայքը բացելուց հետո պետք է սեղմեք համապատասխան կոճակի վրա և հերթագրվեք։ Այնուհետև կայքը ցույց կտա հերթում սպասողների քանակն ու սպասելու ժամանակը։ Հերթը հասնելուն պես կարող եք ստեղնաշարով կամ վիրտուալ ջոյստիկով կառավարել ռոբոտին կարճ ժամանակով։ Վերջում կարող եք ձայնագրված տեսանյութը տարածել սոցցանցերում։ Ամերիկյան Apple ընկերությունն ապրիլի 20-ին կայացած առցանց շնորհանդեսի ժամանակ մի շարք նորագույն արտադրանքներ է ներկայացրել, որոնց թվում է AirTag սարքավորումը։ Ոչ մեծ չափսի շրջանաձև սարքը, որը համալրված է Bluetooth-ով, մարտկոցով և բարձրախոսով, թույլ է տալիս գտնել կորած իրերը։ Այն պետք է ամրացնել տարբեր առարկաների, ինչպես օրինակ բանալուն, պայուսակին, ճամպրուկին, որպեսզի դրանք գտնվեն կորցնելու դեպքում։ Իսկ գտնելու հարցում օգնելու է Apple Find My հավելվածը։ Ընկերությունից նշում են, որ AirTags-ը ստեղծվել է իրերին հետևելու համար և ոչ թե մարդկանց։ Մեկ AirTags-ի գինը կազմում է $29։ Այն վաճառքում հասանելի կլինի ապրիլի 30-ից։ Ամերիկյան տեխնոլոգիական հսկան ներկայացրել է նաև iPad Pro պլանշետների 11 և 12.9 դյույմ անկյունագծով տարբերակները, որոնք համալրված են M1 պրոցեսորով։ Պլանշետը կարող է աշխատել նաև 5G ցանցում։ Բացի այդ, սարքավորումը համալրվել է Light Dark Scanner-ով, 3 տեսախցիկով և 1 նոր 12 մեգապիքսել կետայնությամբ տեսախցիկով դիտման 122 աստիճան անկյունով։
11 դյույմ էկրանով iPad Pro-ն կարժենա $799, մյուսը 1099. Նախնական պատվերներ կարելի է տալ ապրիլի 30-ից։ Apple-ը ցուցադրել է նաև նորագույն iMac-երը առավել բարակ կորպուսով եւ M1 պրոցեսորով։ Զարգավորման հաստությունը կազմում է ընդամենը 11.5 մմ։ Այն ներկայանում է մի քանի գույնով՝ դեղին, կարմիր, մանուշակագույն, կանաչ, կապույտ, արծաթագույն։ Գադջետը ներկայանում է 24 դյույմ 4.5K էկրանով, FaceTime HD տեսախցիկով, միկրոֆոնով եւ ձայնային համակարգով։ iMac-ը վաճառքում կհայտնվի մայիսից։ Ընկերությունը եւս մեկ նորույթի մասին է հայտարարել՝ մանուշակագույն iPhone 12-ի եւ iPhone 12 mini-ի։ Նոր գույնով ներկայանում է ոչ միայն հետին վահանակը, այլև ալյումինե շրջանակը։ Բացի այդ, ներկայացվել է Apple TV 4K սարքը, համալրված A12 Bionic պրոցեսորով, որը կօգնի կարգավորել Apple TV հեռուստացույցի գունային գաման սմարթֆոնի օգնությամբ։ Microsoft ընկերությունը ներկայացրեց Windows 10-ի նոր վիջետը, որը կոչվում է Նորություններ եւ Հետաքրքրություններ։ Այս նոր վիջետը թույլ է տալիս կարգավորել նորությունների հոսքը, որը կազմվելու է օգտատիրոջ հետաքրքրությունների հիման վրա։ Նորությունների հոսքում ցուցադրվում է նաեւ եղանակը, տարադրամի փոխարժեքը եւ այլն։ Այս նոր վիջետը հասանելի կդառնա բոլոր օգտատերերին մոտակա ամիսների ընթացքում, իսկ Windows Insider-ի օգտատերերն արդեն կարող են փորձարկել այն։ Google Chrome 90 տարբերակում ավելացել է նոր գործառույթ, որը թույլ է տալիս նշել կայքում գտնվող տեքստից մի հատված եւ գեներացնել դրա վրա հղում։ Այնուհետեւ այդ հղումը բացելու դեպքում դիտարկիչն ավտոմատ սքրոլ կանի այդ հատվածի վրա ու կնշի տեքստը։ Սա հատկապես օգտակար է սոցցանցերում կայքերի հղումներով կիսվելու դեպքում, երբ ցանկանում եք ինչ-որ կարդացողի ուշադրությունը սևեռել հատկապես ինչ-որ տեքստի հատվածի վրա։ Այս նոր գործառույթն արդեն աշխատում է Google Chrome եւ Edge դիտարկիչների վերջին տարբերակներում։ Հղումը գեներացնելու համար պետք է նշել տեքստը եւ աջ կլիկ անելով ընտրեք copy link to highlight տարբերակը։ Եթե այնուամենայնիվ ձեզ մոտ ակտիվ չէ այս գործառույթը, ապա կարող եք բացել այս հասցեն եւ միացնել copy link to text կարգավորումը։ Ամերիկացի ձեռնարկատեր SpaceX եւ Tesla ընկերությունների ղեկավար Elon Musk-ը հայտարարել է, որ մարդկությունը պետք է լուսնի վրա մշտական բազա ստեղծի, ինչպես նաեւ քաղաք կառուցի Մարսի վրա, փոխանցում է CNBC-ին։ Գրեթե կես դար է անցել այն ժամանակից ի վեր, երբ մարդիկ վերջին անգամ վայրեջք են կատարել լուսնի վրա։ Դա չափազանց մեծ ընդմիջում է, եւ ես կարծում եմ, մենք պետք է վերադառնանք այնտեղ եւ մշտական բազա ստեղծենք։ Դա պետք է լինի մեծ բազա, այնտեղ մշտապես պետք է լինի ինչ-որ մեկը։ Ավելի ուշ մենք պետք է քաղաք կառուցենք Մարսի վրա, որպեսզի դառնանք տիեզերական քաղաքակրթություն։ Հայտարարել է Մասկը, նա նշել է, որ մարդկությունը պետք է ձգտի դառնալ մի քանի մոլորակների ներկայացուցիչ։ Մասկը նաև հայտարարել է, որ SpaceX ընկերությունը տիեզերագնացներին մինչև 2024 թվականը լուսին իջեցնելու հարցում կարող է օգնել NASA-ին։ Կարծում եմ, դա միանգամայն իրատեսական է, մենք պատրաստվում ենք դրան հասնել ավելի վաղ ժամկետներում, հավելել է նա։ Չինական Wellian ընկերությունը ներկայացրեց AlphaDog ռոբոտը, որը հանդիսանում է Boston Dynamics-ի հայտնի Spot ռոբոտի նմանակը։ Ռոբոտը զարգացնում է մինչև 16 կմ/ժ արագություն, պահպանում է հավասարակշռությունը, եթե ոտքով հարվածես, գնահատում է ճանապարհն ու միջավայրը ու որոշում ներկայացնում։ Ռոբոտը 5G ցանցով կարող է նաև աշխատել ինքնուրույն։ Boston Dynamics-ի ռոբոտից այս չինական նոր ռոբոտը տարբերվում է միայն շատ ցածր գնով՝ $2400։ Հիշեցնեմ, որ Boston Dynamics-ի Spot ռոբոտն արժի $74,500.